Տարօրինակ ցեղ ենք մենք, շատ տարօրինակ, աշխարից վիրավորված, մեր ունեցածը կորցրել ենք, ու վիրավորվել, ումից և ինչու ենք վիրավորվել, չգիտեմ, երբևիցե մենք մեզ հարցրել ենք, թե ինչու ենք կորցրել, երբ որ այսօր և հազար տարի առաջ երազում ենք, փնտրում, պայքարում, որ վերադարձնենք մեր կորուստները, և երբ գտնում ենք մեր երազանքն ու մեր կորցրածը, մեզ քիչ է թվում, ողջ մի հոգուտ, պոլսում ապրող և ծորակներ ծախող բանաստեղ ծահրատ, հազար ողջ մի քեզ, երբ ասում էիր, կյանքը կհատնի, փնտրտուքը ոչ, մարդը չգտնող կենդանի մնե, վստահ եմ, որ Զահրատը մարդ ասելով առաջին հերթին հային նկատի ուներ, այո, զարմանալիորեն անհայտ աշխարներ եղան աշխարին հասկանալի, ուր ցեղովի ընդամենը 7 գրաճանաչ ունեին, կամ չունեին, բայց մենք ի սկզբանե գրաճանաչներս մնացինք չհասկացված, և ինձ թվում է մեղքը աշխարինը չէ, մեղքը մերն է, մեղքը մեր ներսում է։ Զվարթնոց տաճարն ուներ 36 սյուն և կայուն էր երկրի վրա ու երկնքի դեմ, ինչպես մեր երկիրը հնում Արտաշես արքայի ժամանակ, որ գլխին պահում էր սեփական պետության գմբեթը, բայց ինչ եղավ հետո, տաճարի ինքնասիրահարված սյուներից մեկը, որին թվում էր, թե ինքը միակ ընտրյալն է, մտածեց, մյուսները թող պահեն երկիր տաճարի գմբեթը, ես կարող եմ դուրս գալ և իմ գմբեթը ստեղծել, այսպես մտածեցին թերևս էլի սյուներ, և Զվարթնոց հրաշալի տաճարը փլվեց, սուտ է, սուտ է, չեմ հավատում, որ երկրաշարժից է փլվել Զվարթնոցը, մեր ցեղը բազում երկրաշարժեր է տեսել, բայց երբեք չի խոնարվել, քանզի մեր տաճարները դրսից չէ, որ քանդվել են, այլ ներսից, և այսօր անհասկանալի ճանապարով առաջնորդի զուգ սթվացյալ հակացները չեն էլ մտածում, որ սարդոստայնի ընդամենը միթերն են իրենք, իսկ սարդը ուրիշ տեղում է և նենգորեն լուր է, աշուշտ երիցս ճիշտ է, որ ոչ մի կրունկ առանձին կամ երեքով հյուսիսային լճերի տեղը չգիտի, ինչպես նաև չգիտի Աֆրիկայի տեղը, կրունկների կյանքի ճանապարը միայն Երամը գիտի, իսկ Երամն ասում է, դուք ձեր ավերակ տաճարներն ավելի եք սիրում, քան ձեր կանգուն տաճարները, դուք ձեր կորցրած ավելի եք սիրում, քան ձեր ունեցածը, դուք ձեր պարտություններն ավելի եք սիրում, քան հաղթանակները, չէ որ դուք կռունկ սիրող ժողովուրդ եք, շարունակեք քանդել ձեր տաճարները ներսից, և կորցնելով ձեր հայրենիքը հարցրեք մեզ, չվող թռչուններիս, կռունկ, ուստի գուքաս, կռունկ, մեր աշխարեն խապրի կմչունիս, այնինչ տեր եղեք, որ անտեր չմնակ, տեր եղեք, որ միշտ տեր ունենակ, և ձեր իսկ տիրոջով տեր դառնակ ձեզ ու ձեր երկրին, ու հազարամյակների միջով անցած կորուստներին ունեցածին, և այլևս մեզ մի դիմեք, մենք ընդամենը չվող թռչուններ ենք։